Ներեցեք Հայրիկ ջան, կպատասխանեք իմ հարցային, հավանում եք Փաշինյանին։ Հիմա միջև հիմա հա, սրանից հետո չգիտեմ։ Մենակ ընդդիմության մասին խոսելիս ասում է կզացնելու եմ ձեզ, լակոտներ, համբալներ։ Դե դա մի քիչ ասենք չի կարելի այդ ձևի արտահայտվել էլի նա։ Չեմ ասում լավ արել։ Կրկնում եք այդ ստատես։ Դե հիմա ինչ ասեմ։ Վարչապետին հարիր է նման լեքսիկոնը։ Դրանպես ոչ մեկին չի հարի այդ լեքսիկոնը, դա ասենք ոչ այնպես կոռեկտ ձևի արտահայտություն է, բայց դե հիմա արտահայտվել է։ Տեսեք, մենք հիմա տաշիրում ենք, օրինակ Սամվել Կարապետյանի ծննդավայրն է, սա գիտենք, Սամվել Կարապետյանի մասին խոսելիս ասում է կալուգացի օլիգարխ ես, քեզ սատկացնեն։ Դե հիմա Սամվել Կարապետյանը մեր ստեղի Կալինոյի սանա, ասենք, ինքը բարեգործություն շատ է արել։ Հենց մարդ չկա, որ բացասական ինչ-որ մի բան այդ մարդու նկատմամբ ասի։ Էսա սարքել, ենա սարքել, կենտրոնաբավարել, նայեք այդ կետը կենտրոնը կոչում է Եվրոպա ցենտր։ Դա քիչ բան չի, դա շատ մեծ բան է։ Խոսույթը նաև Գագիկ Ծառուկյանի, Ռոբերտ Քոչարյանի վերաբերյալ է, ընդ որում նաև Սերժ Սարգսյանի, որը ի դեպ չի մասնակցում լուծումներին։ Դեմել եմ ասում էլ, դա ոչ կոռեկտ արտահայտություն է, ոչ կոռեկտ։ Կնոջ վրա էր երեք օրինակ գորգորում, քաշքշում էի։ Լետել չի կարել, լետել ասենք ավելորդ բան։ Դա էմոցիաների վրա է։ Էմոցիաների վրա է, հիմա ինչ ասում, հիմա այս ընտրությունը ցույց կտա էլի։ Նորից կընտրվի Փաշինյանը։ Չեմ կարող ասել։ Երեք էլ ասում եք։ Սենց պայքար չի եղել միջև հիմա։ Միջև հիմա չի եղել, այս արդեն որ երրորդ ընտրությունն է, անկախությունից հետո։ Այս ձևի պայքար, այս ձևի լարված վիճակ չի եղել։ Սա շատ լարված վիճակ է։ Մենակ դուք եք սատարելու։ Դա իմ անձնական։ Երեք էլ Փաշինյանը ասում էր Արցախից փախվածներ եք, դուք ինչի եք ողջ, պետք է զոհված լինեիք։ Հիմա դուք ինչի եք ողջ։ Ես Արցախից չեմ։ Ես տեղացի եմ։ Մարկանց էր ասում, Արցախ։ Հա, դե հիմա ինչ եք ողջ, զոհվեք։ Դե այնտեղ այդ սիտուացիան ուրիշ էր այն ժամանակ դե 30 տարի այդ իմ կարծիքն է, անձամբ 30 տարի օկուպացիայի մեջ որ պահած ա եղել, պետք է էլի պահեին։ Բայց չպահվեց։ Պատճառը նույնիսկ այդտեղ Փաշինյանի մեղքն էլ չկա, այդտեղ մեղավորը եւ հեղինակը եւ այդ ամեն ինչը որ կատարվեց, Ռստենն է։ Հիմա էլ առանց Արցախի Հայաստանի քարտեզն է բաժանում, այդ քարտեզը ընդունելի է։ Չէ, դե ինչ է բաժանում, ես չգիտեմ։ Ինչն է բաժանել։ Տեղին գազարագույն քարտեզները։ Դե դա հլա դեռ այդ սահմանները դա պետք է հլա կարգավորեն, բանանեն։ Ասում է խաղաղություն են բերել, հավատում եք այդ խաղաղությանը։ Խաղաղությունը հարաբերական հասկացություն է, այսօր խաղաղությունը վաղ պատերազմ, ոչ ոք չի կարող ասի։ Վաղը ինչ կլինի։ Ես չընտրվեմ պատերազմ։ Այդ դժվար, որովհետև դե մի ասում է իր կարծիքն է հայտնում, հիմա ոնց կարա պատերազմը լինի, որովհետև Արցախը հաշվի կորցրած, դա հետ դարձնել է, դա հաշվի անհնարին է։ Արցախը պետք է պահվեր, բայց չպահվեց։ Ով էր մեղավորը։ Ռուսը։ Միայնակ մտցին իրաց միրատվորցիներին, մտցրեցին, պահեցին տեղ որոշ ժամանակ, հետո իրուն հենց դասավորվեց, որ բանը փակվեց։ Լաչինի կարիդորը փակվեց, էլ ելքումոտ չկար Հայաստան, այդ մարդիկ արդեն գերիների վերադարձի, այդ խաղաղությունը հնարավոր է։ Առանց վերադարձնելու գերիներ միջև էլ կան էլի։ Այսինքն հավատում ենք խաղաղության, բայց ունենք գերիներ Բաքվում։ Դե հիմա խաղաղությանը ես էլ ասում, դա հարաբերական հասկացություն։ Այսօր հավատում ենք, չգիտեք ինչ կլինի։ Ոչ ոք չգիտի ինչ կլինի։ Ներեցեք թոշակառու եք։ Ես այո։ Ձեր թոշակը բարձրացել է։ 10,000 դրամով։ Իսկ Լառնակա գնացել եք։ Ուր։ Լառնակա։ Լառնական ինչ է։ Փաշինյանն ասում է թոշակը այնքան են բարձրացրել, որ կարող են Լառնակա գնալ։ Լառնականի կուրովտա ինչ է։ Հա, չէ, հա։ Անովից Լառնակ։ Դա նա մի քիչ ասենք ապելակերպը ոնց որ մի քիչ աշխուժացնի, մի քիչ լավացնի այդքան։ Իսկ առհասարակ Տաշիրում ինչ խնդիրներ կան։ Դե Տաշիրում ոնց որ Հայաստանով մեկ անգործություն է, այդ է խնդիրը։ Հիմնական խնդիրն է դա որ չայ մարդիկ չեն կարող, ես 75 տարեկան մարդ եմ, ինձ աշխատանք պետք չի։ Ես չեմ էլ կարող աշխատեմ լիարժեք։
վաճերի ծառայությունը առանց աշխատանքի։ Դա անեց մի լուրջ հարց անեց մի բանալ շատ դժվար է գուշակել թե ոնց կլինի աշխատատեղ կստեղծվի, չի ստեղծվի, Փաշինյանն է, Կարապետյանն է, խոստումներ են տալի, բայց դա շատ ծանր հարց է, որովհետև մասնավոր սեփականություն է։ Մասնավոր սեփականության ժամանակ սեփանա տերնա, ուրեմն որոշում քանի մարդ է աշխատի 5 թե 55։ Այդ սովետի վաղտով էր տենց, ես սովետի մարդ եմ։ Սովետի վաղտով որ սովետական պետական բաներ, պետական ուրեմն սեփականություններ ինչքան ուզում էին պահում էին, այդ տոկոսը կարողանում էին պահել անգործություն եւ անգործություն вообще չկար։